Կուզենայի 5 րոպեով կրթության նախարար լինել, ձեր խոսքերն են։ Ճիշտ է։ Ճիշտ է ասել են։ Ինչու՞։ Պաշտոնատենչություն է։ Չէ, հաստատ չէ։ Եթե ես մի քանի րոպեով կրթության նախարար լինեի, մի անգամ այո դա ասել եմ, հաստատ մի քայլ կանեի, որ մեր հանրակրթական դպրոցները ուղղակի պարտավորված լինեին երեխեքին արշավներ տանել։ Ըստ դասարանների, միջին դասարանների համար 1 օրյա, բարձր դասարանների համար արդեն նաև բազմօրյա, 2 օրյա եւ բազմօրյա արշավներ։ Այն ապագա հայ քաղաքացին, ով այդ տարիքում հասցրած է լինում կոնե նվազագույնս ճանաչել իր հայրենիքի գեղեցկությունը, ուղղակի ըմբոշխնել, հաղորդակցվել, ինքը բոլորին ուրիշ որակի քաղաքացի է լինելու ապագայում։ Պարոն Կարապետյան, ինչու եք այդքան կարևորում հայրենաճանաչությունը, ինչ է այն տալիս մարդուն։ Ես չեմ մանում, ճիշտն ասած, այսինքն ինչ կյանք կապրեի ես, եթե հայրենաճանաչ չլինեի, բայց իմ օրինակով ես անսահման սիրում եմ մեր երկիրը։ Ինձ մի անգամ Մերկելյան ինստիտուտի ինժեներների մեջ մի խումբ կար, որ ամեն տարի օգոստոսի առաջի շաբաթ-կիրակին Արագած գագաթ էին բարձրանում։ Այնպես պատահեց օրինակ, որ ինձ էլ, որ ես այդ ժամանակ 4-րդ դասարանի աշակերտ էի, առիթ եղավ, այդ խմբին ընկերացել եմ, թե ինչ է կատարվել ինձ հետ, ուղղակի չեմ կարող բացատրեմ։ Արագածի արևմտյան գագաթն էին բարձրացել, հեշտ չէր ինձ համար, դժվար էր եւ ջուր չկար, ծառավ էի, հիշում եմ, շատ դժվար էր, բայց այդ դժվարությունները միշտ անցնում են, հիշողության մեջ դրոշմված մնում է այն, ինչ որ տեսել ես։ Իսկ տեսածս հրաշք էր։ Տեսակ, ճանաչեցիք ձեր հայրենիքը, ինչ է տալիս այն ձեզ կամ մարդուն։ Ինքը աներևույթ է գալիս, մարդուն տեսածը, հայրենաճանաչությունը աներևույթ ուղեկցում է ամբողջ կյանքում, այսինքն այն կյանքը, որ ապրում է հայրենաճանաչ մարդը, որևէ ձևով չի կարող նմանվել նույն այն հային, որ առիթը չի ունեցել ճանաչելու եւ ճանաչելու չճանաչելու պատճառով։ Ինչ կերպ է արտացոլվում իր գործնեության մեջ, ավելի հզոր է դառնում, ավելի հաստատակամ, ավելի, չգիտեմ, ռոմանտիկ, ավելի խելացի։ Չգիտեմ, ինչից ինչքան է լինում տվյալ մարդու մեջ, բայց հայրենաճանաչ հայը բոլորովին ուրիշ կեցվածք, վերաբերմունք, դրսևորում ունի հայրենիքի նկատմամբ։ Այսինքն մենք պարզ մի օրինակով ասեմ, հայրենաճանաչ մարդը գոնե չի ախտոտում իր հայրենիքը, իսկ մենք մեր բնության կամ թեգուս քաղաքից սկսած ամեն անկյունում տեսնում ենք, որ մենք փնթի ու անտարբեր ենք։ Չի կարող հայրենաճանաչ մարդը, այսինքն ինքնաբերաբար հայրենասեր մարդը, իրեն խոզի պես պահի, այդ վարքագիծը չի կարող ունենալ։ Այսինքն հայրենաճանաչությունը ինքը ազնվացնում ավելի օրինակելի քաղաքացի է կերտում մարդուց, ավելի պիտանի, երկրին ավելի պիտանի։ Մեր այսօրվա խնդիրները գալիս են հենց սրանից։ Խորապես համոզված եմ, որ դրանից են գալիս։ Այս հարցին լուծում կարելի է տալ 5 րոպեով լինելով նախարար, պարոն Կարապետյան, այ արշավներով ես ավելի պատկերավոր հարց դրեցի։ Իմ դասընկերներից նրանք, ովքեր որ մասնակցել են արշավներին, հետարքիր վիճակագրություն է սա ինձ համար, որը մեկը տարբեր մասնագիտությունների տեր մարդիկ են, ոչ մեկն էլ մշակույթի ոլորտի չի իդեպ, ոչ մեկը չի լքել եւ այնչի որ ինչ-որ արտակարգ լավ տնտեսական վիճակ ունեն, մեկը նրանցից չի լքել հայրենիքը, սա ինձ համար վիճակագրություն է։ Ես աղոթելուն դեմ եմ, եկեղեցու կարիք էլ չունենք, դարձյալ ձեր խոսքերն են։ Դուք եկեղեցի չեք գնում ապաշխարելու, կարիք չունեք ապաշխարելու։ Այո։ Չէ, նման թատերական ներկայացումների ես ընդհանրապես չեմ մասնակցել եւ չեմ մասնակցում։ Իմ աղոթքս աշխատանքն է, ես աշխատանքով եմ, եթե կարելի ասել, եւ գտնում եմ, որ դա է ձևը։ Այսինքն ես չեմ կարող ընդունել ջրանցք չկառուցելու փոխարեն աղոթել, որ անձրև կա, որ արտը չչորանա։ Ես գտնում եմ, որ պետք է աշխատել եւ ջրանց կառուցել, որտեղ որքան էլ աղոթես, ցանկսերիդ խնդիրը չես լուծում, ասենք ջրի խնդիրը չես լուծում, կամ որքան էլ աղոթես, չարը չես վանում, փորձանքից չես ազատվում, որքան էլ աղոթես, դրա համար պետք է պարզապես զենք կռել եւ պատրաստ լինել թշնամուն դաստալ։ Աղոթքով թշնամուն չես վանի,
Խնդալիք բաներ են ճիշտ ասած 7000-ամյակի մեջ են։ Այս հարցերը իսկապես ծիծաղ է առաջացնում։ Ես հազիվ եմ զսպում հիմա, որ չհրհրամ անկեղծ։ Բայց ուր մնաց քրիստոնեության մեր դավանանքը, իր մեջ առանցքային տեղ գրավող զղջումը, մեղագալը։ Ում համար դա առանցքային է, ում համար ընդհանրապես արժեք չէ։ Դուք քրիստոնյա չեք։ Երբեք, ես ինձ քրիստոնյա չեմ զգում։ Իմ պաշտամունքս, եթե կարելի է ասել, դուք աստծո չեք հավատում։ Եթե աստված հայրեն, ինքն է հավատում եմ։ Ուրիշ աստված չեմ ընդունում։ Իմ աստվածը, իմ նպատակը, իմ երազանքը, իմ կրոնը, իմ հավատքը, իմ չէ, ամենը իմ հայրենիքն է։ Հայրենիքից բարձր արժեք ես չեմ ճանաչում։ Քրիստոնեությունը ինքը 4 դարից է մեր ազգի հետ կապված, բայց մինչ դա շատ ներողություն Տիգրան Մեծը հայ չէր, քրիստոնյա չէր։ Օրինակ եմ ասում, կամ իմ ազգականներ Արևմտյան Հայաստանում մեր օրանում Բերթախ գյուղում Արջեշկավարի 200 շունչ մահմեդական այսենց հայեր են։ Ինձանից շատ լավ հայեր են։ Տիգրան Մեծի օրոք քրիստոնեություն չկար, պարոն Կարապետյան։ Հիմա ասենք այսօրվա վիճակն եմ ասում, 15-ից ի վեր պատմական դեպքերի զարգացումով, բերումով մարդիկ մահմեդականություն ընդունել եւ ապրում են իրենց հայեն ազգում, սա շատ կարեւոր է, եւ ուշք ու միտքները Հայաստանն է եւ ամեն ինձանից էլ շատ հարցերում ավելի լավա տեղյակ էին։ Մենք ճամփորդության ժամանակ մեկ ամիս կտրվում ենք լրատվությունից եւ իրենցից էինք իմանում, թե հայ ադրբեջանական սահմանի որ կետի վրա որորի ինչ է եղել։ Մամեդական հայերից։ Հայ չէ։ Այս տխմար վերաբերմունքը, եթե մի օր կարողանանք թոթափենք, մենք շատ առաջ կգնանք։ Այսինքն ով առաքելական չի, ով նա հայ չի, ասենք։ Այս կաթոլիկային էլ հայ չի, հայ երևի դեռ մահմեդականների չեմ խոսում։ Կրոնն է մեզ խանգարում զարգանալ։ Իհարկե, կրոնը ազգը պարակտում է հոգևոր դաշտում, կուսակցությունները ազգը պարակտում են աշխարհիկ դաշտում։ Ասենք պարակտիչ իսկ զբան։ Եթե երկու բևեռներ քննադատեցիք, ինչ մոդել եք առաջարկում դուք։ Հայրենապաշտություն, հայրենաճանաչություն։ Հայրենաճանաչությունը կբերի հայրենապաշտության։ Եթե մեկը, որի գերագույն արժեքը, նպատակը, կյանքի իմաստը հայրենիքն է, իր հանունների հասցեատերը հայրենիքն է, ինքը արդեն շատ հզոր է մնացած բոլորից։ Ինչքան էլ փնփնթանք, պարոն Կարապետյան, մենք պայտուհանդերձ սիրում ենք մեր հայրենիքը, բայց չենք սիրում դրան պահպանել, գուրգուրել, փայփայել, մաքուր պահել, սա բացատրություն ունի։ Ինչ որ տոկոսն է, որ սիրում է հայրենիքը, ես ամբողջությամբ չեմ կիսում ձեր ասած այն, այսինքն մեծ մասով չեմ կիսում այն իմաստով, որ եթե ես ամեն քայլափող աղբի եմ հանդիպում, սա ցույց է տալիս, որ մեր հասարակությունը լայն հաշվով հայրենասեր չի, այլապես չի կարող գետնին աղբ նետել։ Ներողություն, հայրենասիրություն թե տարական կուլտուրայի պակաս։ Հայրենասիրությունից էս գալիս, երբ որ հայրենասիրությունը պետք եղած մակարդակի վրա չի, արդեն գուրգուրանք, այդ փայփայանքը առ հայրենիքը նվազում է եւ տեղ են գտնում այն ապականությունները, որի ականատեսն ենք ամեն քայլափող։ Մի ազգ, ճիշտն ասած, որ շեմամ 3 միլիոն հաստատ չկան արդեն հայրենիքում, բայց 1/3-ը մոտավորապես ծխող է։ Կարող եք երևակայեք սա ինչ ցուցանիշ է։ Ցեղասպանություն ապրած ազգը իր պարտքերը չի գիտակցում եւ իր պարտքերի տերը չի փաստորեն։ 1/3 ծխող սա նշանակում է ամեն աստծո օր 1 միլիոն դոլար մոխրացնել, աշկի առաջ մոխրացնել։ Դեռ չեմ ասում առողջության հասցված վնասի մասին։ Դուք երբեք չեք ծխել։ Երբևէ։ Երբևէ։ Ես որովհետև գտնում եմ, որ հայ մարդը ցեղասպանությունը ապրած, վերապրած սերունդը, նախորդ ցեղասպանությունը պատահականություն չէր, սա վաստակված էր, դաժան խոսք եմ ասում, մեր կեցվածքով, մեր պահվածքով, մեր արմատը չզգալու, խորթացած, հայրենիքից խորթացած լինելու արդյունքում հնարավոր եղավ իրականացնել մեզ հետ ցեղասպանություն։ Հիմա մենք վերապրողների երկրորդ, երրորդ, չորրորդ սերունդներն ենք արդեն, ես օրինակ երկրորդ սերունդ եմ, պետք է հասկանանք, կշռենք, եւ ըստ այդմ, ոչ որ ասում ենք պատմությունից պետք է դասեր քաղել, այսինքն ինչ է նշանակում ապրել այնպես, ինչպես օրինակ կապրի եվրոպացին, անհոգ, անդարդ։ Մենք մեծագույն մասով հայրենազուրկ ենք, մեր հայրենիքի մեծագույն մասը բռնազավթված է։ Միթե սա ամեն մի հայի համար պարտքի զգացում եւ մի հսկա բերչի, որ պիտի զգանք եւ տեր լինենք այդ պարտքերին։ Մեր պապերը սխալ են ապրել, պարզ խոսենք, սխալ են ապրել եւ մեծ կորուստներ են արձանագրել։
ինչ էին անում մեր պապերը վտանգի պահին լցվում եկեղեցիները եւ աղոթում եւ քանի բնակավայրերում եւ քաղաքներում միջև ուրհայում 3-4000 բնակիչ աղոթող չարից փրկվելու հույսով աղոթով հայերին ուղակի ուրախանում էին թուրքերը ճիշտ ասած որ տեսնում էին հավաքվել են եկեղեցու մեջ այլ փամփուշտ էլ չեն ծախսում հրդեհում վերջացնում չեն կարող այդպես շարունակենք սա այն ճանապարհը չի պատմություն ցույց է տվել որ այդ ճանապարհով մենք միայն մինչև ցեղասպանության հավալների կորուստներ են կարծանալու բայց ձեր ասած պարմատական կամ թույլ տվեք ասել ծայրահեղական դիրքորոշմամբ կդառնանք հյուսիսային կորեա դուք դա եք ուզում ոչ մի եզր չեմ գտնում համատության ոչ մի այսինքն մենք հենց իհարկե նորմալ եմ գտնում այս հարցադրումը որովհետև այն աստիճան որ մենք խորթացել ենք մեր հայրենիքից մեր արմատը զգալը դադարել ուղղակի դադարել ենք բնականաբար կարող ենք այնտեղ համատություններ որտեղ կտրվել ենք դե պարոն Կապետյան այսինքն ապրենք անցյալով շարունակենք նախնիների մեր պապերի գործը չաղոթենք հայրենիքը անցյալ եւ կորցրած հայրենիքը վերադարձնելու սրբազան գաղափարը անցյալ է իսկ ներկան ապագան ժամանակակից տեխնոլոգիաները կյանքից հաճույք ստանալը զվարճանքը սա մարդկային պահանջմունքներ չեն գիտեք օրինակ կյանքից մարդկային անշուշտ բայց պիտի ուղղակի հաշվետու լինենք հայ ենք ծնվել մեր կյանքից անկախ եւ հայը արդյոք իր մեկ հատիկ կյանքը յուրաքանչյուր հայ իրավունք ունի այն հաջույքներին տա ինչ որ օրինակ կան էր ֆրանսիացին կամ ամերիկացին չգիտեմ եւ այլ այսինքն մենք մեզ այդ շրայլությունը կարող ենք թույլ տալ կամ ոչ ես գտնում եմ որ մեր պարտքերը որ ինչպես արդեն շեշտեցի որտեղից են գալիս ինչ պատճառներով այնքան ծանր են մեր ուսերին որ ուղղակի դրան դերևս ժամանակ չունեն գուցե 1-2 սերունդ 3 սերունդ հետո եթե գերլարված նպատակային հայրենանվեր կյանքով ապրենք, գուցե մի քանի սերունդ հետո մի քիչ ավելի իրավունք ունենանք, մի քիչ էլ հաջույքի մեզ տանք։ Այսօր հայ ժողովուրդը ունի ինչ-որ բան, որով կարող է հպարտանալ եւ իցույց դնել աշխարհին։ Մեր նկարագիրը այն աստիճան խաթարված է, տեսեք օրինակ երբ որ ասում են Հայաստանը դառնենք զբոսաշրջության երկիր եւ սարսափում եմ։ Ամեն մի զբոսաշրջիկ վերջապես տեսնելու է, չէ՞, թե մենք ինչ կերպ ենք ապրում երկիր մոլորակի իսկապես երկրային այս դրախտ անկյունում պիտի տեսնի չէ ինչ փնթի ենք եւ այս պիտի գնա պատմի էլ չէ սա խայտարագություն է մինչեւ մենք մեր նկարագիրը մեր կեցվածքը նորմալ մարդկային մաքուր իրավիճակ չունենանք ես օրինակ անձնապես ամաչում եմ եւ խայտարակված եմ համարում վաղաժամ եմ համարում Հայաստանում զբոսաշրջություն զարգացնելը վաղաժամ որովհետև դեռ պիտի մեր երկիրը մաքրենք իսկ դրա համար նորից կրթությանն են գալի ձեր հարցի ամենասկիզբը կրթության նախարար որ լինեի նաև կկարգադրեի որ դպրոցական տարիքի երեխեքին արշավներ երբ որ կտանեն նաև կուզեի 5 րոպեով պաշտպանության նախարար լինեի անկեղծ որովհետև բոլոր մեր զինվորականներին մարզումների ժամանակ որ օրը չեմ համ քանի կիլոմետր պիտի վազեն օրինակ ես այդ զորանոցի շուրջը վազել չէի տա չգիտեմ քանի 100 պտույտ ես հաստատ զինվոր մեր երեխեքին արդեն դպրոցավարտ երեխեքին որ զինակոչիկներ են իրենց արշավներ կազմակերպեի թե կտանեի այս լեռան գագաթի բերդը թե այն ձորի չգիտեմ վանքը եւ այլ այսինքն թե հաղորդակից կանեի մեր զինվորականությանը որ թե ինչ երկիր ինչ մշակույթ ինչ հրաշք բնություն ունենք եւ թե ուր որ հասնենք սա նաեւ դպրոցականների համար եմ ասում կկազմակերպեի աղբահավաք գործ որովհետեւ ես համոզված եմ նա որ այսօր այն աշակերտ այն դպրոցականը այն զինվորականը որ այսօր աղբահավաքի մի օր միտեղ մի քեֆի պահին ինքը իր հետևից աղբ չի թողնի աղբ հավաքողը աղբ չի թափի եւ սա մշակույթի կվերածվեր կամաց կամաց հաղորդման վերջաբանն է բլից մի քանի հարց խնդրում եմ հնարավորինս չափ հակիրճ ի՞նչ է ձեզ համար հայ լինելը պարտականություն ի՞նչի համար եք զղջում ափսոսանք ունեմ այո ափսոսանք ապրում եմ մեր ներկա կեցվածքի, մեր անցյալ կեցվածքի եւ հույս եմ պահում, որ ապագայում էապես ինչ-որ բաներ փոխենք։
Հաջորդը թերևս ամենադժվար հարցն է. Հայաստանի ո՞ր հատվածն է ձեզ համար սիրելի եւ ինչու։ Հայաստան ասելով նախ ես պատկերացնում եմ, այս միանգամից ընկալում եմ մեծ եւ փոքր հայքերը միասին, որ Հայաստանն դա է։ Ներկայիս Հայաստանը Հայաստանի Հանրապետությունն է, դա Հայաստանը չէ։ Հայոց բնորանի յուրաքանչյուր կետը ինձ համար սրբազան անկյուն է, նվիրական եւ նույնքան արժեքավոր եւ անփոխարինելի, ինչպես որ որևէ անկյուն։ Իրալից տարբեր չէ։ Չկա մի փոքր ավելին։ Չկա, չկա, հավասար։ Մեր օրանը, երկիր մոլորակի այն տարածաշրջանը, ուր որ ծնուն դառան այն ցեղերը, որոնք միավորվելով գոյացրին հայ ազգը, ինձ համար այդ տարածքը հայոց սրբազան օրանն է, եւ այդ տարածքի որևէ կետ չի երադասելի չի մեկ այլ անկյունից։ Վերջին հարցս, ինչից եք ամենից շատ վախենում։ Ճիշտն ասած, այդ վախենալը ես գործին եմ հավատում եւ ինձ թվում է որևէ մեկը որ նվիրված է իր աշխատանքին եւ դա կապչունի ինչ ոլորտի է, ինչի՞ս պիտի վախենա։ Թող վախենա նրանք, ովքեր ծույլ են եւ աշխատանք։ Չէ, մեկ հատիկ կյանքը պետք է առավելագույնս նվիրաբերել հայրենիքի շենացման, ծաղկման, հասարակության գիտակցական մակարդակի բարձրացման։ Եթե այս գործերի մեջ թերացար, դե ուրեմն պիտի վախենա ասել։ Չեմ անում, բայց ես անձնապես դրս վախեր չունեմ։ Շնորհակալություն։